Երկու շաբթի օրը Կասկադում միջադեպ է տեղի ունեցել։ Այս անգամ կողմերը ոստիկաններն ու ֆուտբոլիստներն էին։ Մասնավորապես Փյունիկի և Արարատ ֆուտբոլային ակումբի ֆուտբոլիստներ Գոր և Էդգար Մալաքյանները։ Արդեն 3 հայտնի դարձավ, որ Էդգարի վերաբերյալ դատավոր Հարություն Մանուկյանը կալանավորման որոշում է կայացրել, իսկ Գորին դատավոր Դավիթ Հարությունյանը թողել է ազատության մեջ։ Ինչպես է ստացվել, որ նույն առաջադրված մեղադրանքով մեկին դատարանը կալանավորում է, մյուսին ոչ։ Եղբայրների պաշտպան Գոր Միքայելյանը նշում է, հավանաբար մեկ ընտանիքից երկու հոգու չեն կալանավորում։ Դատարանի որոշումը ստանալուց հետո ամենայն հավանականությամբ կալանավորման որոշումը կբողոքարկեն վերաքննիչ դատարան։ Ճիշտ ասած, չկալանավորված երկու որոշումը չենք ստացել դեռ։ Չեմ կարա հետևություններ անեմ, թե դատարանը ինչն է հաշվի առել մի երկու դեպքում, որ ինչ կալանավորել, մյուսի դեպքում ինչն է հաշվի առել, տարբերությունը որն է, չեմ կարողել այս բանին ասել։ Ամեն դեպքում նույն մեղադրանքները չէ, պարոն Միքայելյան։ Մեղադրանքները նույնն է, շատ հնարավոր է հաշվի առնված լինի այն հանգամանքը, որ մի տնից երկու հոգու չկարելի կալանավորել, շատ հնարավոր է տարբեր այլ հանգամանքներ, ուղղակի այս պահին ես քանի որ որոշումը չեմ ստացել, չեմ կարող կանխատեսեմ ինչ ասել։ Բայց իրավական այդպիսի բան կա, այսինքն մի տնից երկու հոգու։ Չէ, իրավական այդպիսի բան չկա, բայց դա չգրված կանոն է, եթե նման բան չի եղել, մի տնից երկու տղայի առասարակ ազատությունից չեն զրկում, ստեղ էականը այդ պահին իրար անազատության մեջ պահել է, չի էլ թոքրիական գործը քննվի, հետագայում եթե կապացուցվի մեղքը, էլի պատասխանատվության ենթարկեն, բայց այս խում վիճակում, այս են պարազայում, որ տղաներ ունեն վնասվածքներ, իրանք են ինձ պետողները, բայց մենակ իրանք ունեն վնասվածքներ, հակառակողմը առասարակ չունի վնասվածքներ, այս պայմաններում մի տնից երկու հոգու կալանավորել, առասարակ մեկին կալանավորելն էլ է սխալ, որտեղ շատ չպարզված հանգամանքներ կարելի։ Մյուս կողմը դատաբժշկական փորձակցության ենթարկվել է, և պատասխաններ կան, թե դեռ շուտ է։ Ինձ տեղեկությամբ ենթարկվել է, ավելի ճիշտ նշանակվել է դատաբժշկական փորձակցություն, բայց եզրակացություններ դեռ չկան։ Ձեր պաշտպանյալների վերաբերյալ չկան եզրակացությունները։ Ոչ, չկան։ Նրանք ծեցի են ենթարկվել ոստիկանական բաժանմունքում, պարոն Միքայելյան, թե այդ փողոցում։ Դրանք քննության արդյունքում կպարզվի, մենք էլ ինչ չափով որ պետք լինի, այս պահին քննությանը չխանգարելու համար, անեղության կանխարգելված չխախտելու համար, ինչ չափով մենք պետք լինի, միանգամայն հետագայում կհրապարակեն։ Առերեսում եղե՞լ է առերեսումներ մյուս կողմի հետ։ Այո, եղել է։ Նրանք շարունակում են մեղադրանքը ոչ մի կերպ չընդունել, չէ՞, պարոն Միքայելյան։ Տեսեք, ինչն է հարցը, մեղադրանքը այնքան ընդհանրական ու այնքան անորոշ է ձևակերպված, որ մենք չենք հասկանում։ Դուք չեք դիմել, որպեսզի մեղադրանքը պարզաբանվի ավելի մաքուր։ Մենք չենք պարզաբանել, միջնորդություն ենք ներկայացրել, պարզաբանման չեն պարզաբանել, առայժմ ոչ էլ միջնորդության վերաբերյալ որոշում են կայացրել։ Տարածքում տեսախցիկներ եղել են։ Դրանք վերցվել են, հա, դուք չեք տեսել, կարծում եմ։ Չեմ տեսել, բայց պետք է որ վերցված լինեն կամ նոր վերցրեն, չգիտեմ, ամեն դեպքում տեսախցիկների արտադրության մասին կան տեղեկություններ։ Գոր Մալաքյանի կալանավորման դեմ բողոք տանելու եք վերաքննիչ։ Հավանաբար, այո։ Փյունիկ ակումբը, որտեղ խաղում էր Գոր Մալաքյանը, հայտարարություն էր տարածել, ասելով, թե մտահոգված է միջադեպի արդիվ և հետևելու է գործի ընթացքին։ Նրանց դիրքորոշման մեջ փոփոխություն չի կատարվել, ակումբից շարունակում են գնահատական չտար տեղի ունեցածին։ Ակումբը իր դիրքորոշումը պաշտպանական հայտնել է, մեր հայտում տեսածներին է Էդյանից հենքով մենք հիմա ասետիկ չունենք, ակումբը ասետիկ չունի, մենք ուզակի հիմա եկեք սնց ասենենք, դիտեք հետյական գործ է ինձ դիմում, ու ոչ մի տեսակի ինչ-որ հայտարություններ մենք աշխատում ենք չանենք, որը հետագայում կարախանգարի գործի ընթացքին և այլին։ Դուք հավատում եք Մալաքյան եղբայրների անմեղությանը, անձամ դուք։ Ինչի կարծեմ, ակումբը իր պաշտոնական տեսակետը հայտնելը վերաբերյալ ավել ավելացնելու ոչ մի բան չունենք։
Մինչ այդ ազգային ժողովի լուսավոր Հայաստան կուսակցությունից հայտարարություն են տարածել, ասելով, թե եթե ֆուտբոլիստներին կալանավորեն, իրենք պատրաստ են անձնական երաշխավորություն ներկայացնել։ Մենք զրուցեցինք պատգամավոր Գևոր Գորգիսյանի հետ։ Նա նշեց, որ այս կապակցությամբ դեռևս քննարկում չի եղել, պատրաստվում են ֆրակցիայի նիստ տանել, որտեղ այս հարցը քննարկելու են։ Տեղի ունեցածի արդիվ հարուսվել է քրեական գործ քրեական օրենս գրքի 316-րդ հոդվածի առաջին մասով և 258-րդ հոդվածի առաջին մասով, այսինքն իշխանության ներկայացուցիչի նկատմամբ բռնություն գործադրել է և խուլիգանություն։